ընտրությունները իշխանությունը և նրանց ղեկավարում պետական դավաճանության մեջ և տպավորություն է ստեղծում, որ երկրում բոլորը գիտեն, որ կան այլ երկրի շահերը պաշտպանող անձինք, բայց ազգային անվտանգությունը անգործության է մատնված և որևէ արձագանք, դրսևորում այս հարցը չի ստանում։ Հասկանալի է, որ սա շարունակում է բաժանել հանրությանը սպիտակների և սևերի և ընդհանրապես 26 թվականի ընտրություններին կարող է նաև առճակատման հանդիսել։ Ինչ պիտի անենք այս առումով, արդյոք ազգային անվտանգության դիրքորոշումը և գործողությունները պիտի այլ լինեն, քան այսօր մենք նկատում ենք։ Նախ կտրականապես համաձայն չեմ ձեր գնահատականի հետ, չի կարող առճակատման հանգեցնել և չի կարող լինել առճակատում։ Երկրորդը, ես իմ կարծիքը ասել եմ, իմ կարծիքով 2026 թվականի ընտրությունները խորհրդարանական պետք է լինեն հետևյալի դրսևորումը՝ նախորդող շրջանի այն քաղաքական էլիտայի բոլոր ներկայացուցիչները, ովքեր Հայաստանը առաջնորդել են և տարել են դեպի թակարդ և պահել են թակարդում, այդ ընտրությունների արդյունքում բոլորը պետք է դուրս մղվեն և այլևս քաղաքական դաշտում տեղ չունենան։ Սա իմ կարծիքն է և ես համոզված եմ, որ այդպես էլ տեղի կունենա, որովհետև այո, ես էլ գիտեմ, մարդկանց հետ շփվում եմ, մարդիկ արդեն զզվել են այդ նախկին, ներկա, չգիտեմ, բանից, բանավեճերից, քննարկումներից, և մենք էլ չեմ ասում, որ այդ խոսակցությունները ցավոք հաճախ դուրս են գալիս քաղաքական բարեկրթության տրամաբանությունից, և մենք նաև կուսակցության ֆորմատով ենք քննարկում ունենում, որ մենք պետք է այնուամենայնիվ արդեն դուրս գանք այս տրամաբանությունից և քաղաքական կյանքի նորմալ կանոններ պետք է հաստատվեն Հայաստանի Հանրապետությունում, որտեղ հայհոյախոսությունը ընդհանրապես տեղ չունի, առավել ևս քաղաքական քննարկումների բովանդակության մեջ։ Հիմա դուք կասեք, որ ես էլ եմ այդ գործով զբաղվել, ճիշտ կասեք, դրա համար էլ ես կիրակի օրերը գնում եմ և խորանի առաջ ծնկի եմ գալիս և իմ մեղքերի համար թողություն եմ խնդրում։ Շնորհակալ եմ։